ընդհանուր առմամբ քաղաքական իրավիճակով պայմանավորված Ռուսաստանի հետ սրվում են հարաբերությունները ու Ռուսաստանը կիրառելու է անխուսափելիորեն որոշակի սանկցիաներ ու արդեն սկսել է կիրառելու դրա արդյունքում մեր տնտեսությունը կարող է հայտնվել շատ վատ վիճակում կարճաժամկետում երբ որ գինը դառնում է $400 մենք սկսում ենք սահմանին վճարել գրեթե 150 դրամ մի քիչ ավելի 150-ից 160 դրամ ինչի արդյունքում մենք արդեն տանը սպառելու ենք երևի 230-ից 240 դրամի սահմաններում այս պահի դրությամբ ունեցած 143.7 դրամի փոխարեն 60-70%-ով թանկանալու է այն ինչ մենք սպառում ենք ինչը արդեն շղթայական բերելու է բոլոր ոլորտներում գնաճի քանի որ ինչպես տեսանք հենց մեր ջերմաէլեկտրակայաններով եւ այլն այսինքն էներգակիրներով որ մենք ամբողջապես կախված ենք Ռուսաստանից այս պայդրությամբ ցավոք սրտի այս ուղիներով գալու է հասնելու արդեն մեր տներ անմիջապես գրեթե հացը մոտավորապես 10-ից 15%-ով կթանկանա օրինակ կաթնամթերքը մոտավորապես կարող է թանկանալ 11-ից 17%-ով եթե օրինակի համար մենք ԵԱՏՄ-ից դուրս գանք դա էլ է իհարկե մեծ խնդիրներ հետ բերելու նույն մաքսային արդեն որպես երրորդ երկիր մաքսային այդ համակարգերը նույն տեղափոխությունը Ռուսաստանի տարածքով այդ ամեն ինչը բավականին մեծ խնդիրներ են մեզ համար մենք այդ իրավիճակում ենք որ վազում ենք Եվրոպայի հետևից ու մեր շալվարը մեր հագից ընկնում է մենք պատրաստ ենք ցուրտ ու մոտ տարիներով նորից անցնել հանուն ինքնիշխանության այդ իրենք են ասում ու դա հստակ մեսիջ է ու մենք շատ շուտով կսկսենք ավելի ու ավելի հաճախ լսել այդ մեսիջները նույն Նիկոլ Փաշինյանից Armenia Today-ի խոսում են գլխավորի մասին հաղորդաշարի հերթական թողարկումն է իմ հյուրն է տնտեսագետ, տնտեսագիտության մագիստրոս, տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի տվյալների վերլուծաբան Սամվել Աշոտյանը, Սամվել շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար խոսելու ենք մեր տնտեսության իրավիճակից եւ այն ամենից, ինչը կարող է մոտակա ապագայում տեղի ունենալ մեր տնտեսության մեզ հետ եւ անդրադառնալ յուրաքանչյուր քաղաքացու վրա, յուրաքանչյուր գրպանին դա կարող է կպնել նախ իհարկե մենք խոսենք եւ վերլուծենք որպեսզի հասկանանք ինչ իրավիճակ է եւ ինչ կարող է տեղի ունենալ պետք է գնահատական տանք մեր ներկայիս իրավիճակին տնտեսության եւ կախվածությանը որոշակի ուղղություններից ինչ է սպասվում շարքային քաղաքացուն սա մեր հիմնական հարցն է այս ամբողջ մեր զրույցի ընթացքում այսպես կարմիր թելով այդ հարցը անցնելու է նախ սկսենք իրավիճակի սահմանումից այսօր շատ է խոսվում դեպի արևմուտք հնարավոր շրջադարձի մասին եւ դրա միտումները իսկապես կան պարզ լեզվով ինչ է նշանակում տնտեսական կախվածությունը Ռուսաստանից եւ ինչ կշիռ ունի այն մեր համախառն ներքին արդյունքում հնայում նախ շնորհակալ եմ հրավերի համար ընդհանուր առմամբ երբ որ մենք խոսում ենք տնտեսական կախվածությունից եկեք կախվածության այդ բնութագիրը տանք դրա բնութագիրը շատ հոյակապ ներկայացնում է տնտեսագետ Ռոբերտ Կոհենը այն 3 բաղադրիչից է կազմված ուրեմն դա ասիմետրիկությունն է դազգայնությունն է ու խոցելիությունը ասիմետրիկություն ասելով նա ներկայացնում է թե մի կողմը մյուսի նկատմամբ որքան առավել մեծ լծակներ ունի իսկ այս պահի դրությամբ ոնց որ մենք կարող ենք ասել որ ընդհանուր գլոբալիզացված աշխարհում բոլոր տնտեսությունները այս կամ այն չափով միմյանցից կախված են, բայց երբ որ մենք խոսում ենք այդ կախվածության մասին, դա արդեն չափերի մասին է, թե որքան մի տնտեսությունը կարող է ազդեցություն ունենալ մյուսի վրա ու այդ տնտեսության ներսում ինչ որ կառուցվածքային փոփոխությունները, տնտեսության ներսին քաղաքականությունը իր ընդհանուր առմամբ նրա ներսում ինչ որ շոկեր է, որքանով ազդեցություն կունենան մյուս առավել փոքր տնտեսության վրա։ Երբ որ ասիմետրիկության մասին ենք խոսում, դա հենց դրա մասին է, չափերի մասին է։ Մենք կարող ենք ասել նաև այդ նրա բանի մասին, զգայունության մասին, թե որքանով են հենց այդ տնտեսության մեծ տնտեսության ներսում ումից կախվածության մեջ է գտնվում այդ փոքր տնտեսությունը, որքան նրա ներսում շոկերը ազդեցություն են փոքրի վրա, ինչպես նշեցինք, իսկ խոցելիություն դա ամենակարևոր բաղադրիչն է, թե որքանով է նա խոցելի տնտեսությունը փոքր նրա նկատմամբ ու որքան թանկ կոպիտ ասած կարժենա այդ կախվածությունից ազատվելու ու որքան ժամանակ դա կտևի։ Պարզ լեզվով ասած, Սամվել, մենք որքանով ենք կախված Ռուսաստանի տնտեսությունից, ԵԱՏՄ համակարգից, որքանով է կախված դրանից մեր յուրաքանչյուր քաղաքացի, մենք բոլորս անհատապես։ Կախված ենք, կարելի է ասել կրիտիկական մակարդակի, ընդհանուր առմամբ սխալ կլինի ասել, որ այսքան տոկոս օրինակ կախված ենք, որովհետև դա ինչ-որ կոնկրետ տոկոսով չէ, կարելի ասել մատրիցայի տեսքով է, տարբեր ոլորտների մասով։ Ես օրինակ կարող եմ բերել, օրինակ մեր ցորենի ներմուծման գրեթե 90%-ը, 90%-ից ավելին որոշ տարիների, հենց Ռուսաստանից է, դա նշանակում է, որ կախվածությունը կրիտիկական է։ Հացը, որը գնում ենք խանութից, Սամվել, 90%-ով ռուսական
հաց է այդպես ռուսական ալյուրից, ռուսական ցորենից։ Այո, եթե մենք գալիս ենք այս հարցին, օրինակի համար այս պահի դրությամբ, որ ասում են, որ արևմուտք ենք, չէ, դեպի մենք գնում, ես իհարկե երբեմն այսպես կատակով ասում եմ, Թուրքիան էլ է արևմուտքում։ Օրինակի համար Թուրքիան այս պահին աշխարհի ամենամեծ հենց ցորեն արտադրող պետություններից մեկն է, ամենամեծ ալյուր արտադրող պետություններից մեկն է, ուղղակի մենք էլի պետք է այս ամենն էլ հաշվի առնենք, որ քաղաքական գին ունի այդ ամենը էլի Թուրքիայից վերցնելը, ու խնդիրը նրանում է, որ մենք ոչ թե պետք է մտածենք, որ փոխարինենք մի կախվածությունը մյուսով, այլ դիվերսիֆիկացնենք, այսինքն իդեալական տարբերակը նա կլիներ, որ հնարավորինս շատ կետերից մենք կարողանանք ցորեն բերել եւ Ռուսաստանից եւ ինչու՞ չէ, եթե իրենք օրինակի համար օրվա իշխանությունը խոսում է, որ պետք է կարգավորվեն հարաբերությունները, դա է պահանջում ազգային շահը, խնդիր չկա, թող օրինակ 20%-ն էլ լիներ Թուրքիայից, մի 20% ուրիշ կետից, որպեսզի օրինակ, այո, որպեսզի մի կետից կախված չլինենք, բայց այս ողջ ընթացքում իշխանությունները տնային աշխատանք չեն կատարել, չեն դիվերսիֆիկացվել կոնկրետ հենց ցորենի շուկան, էներգակիրների շուկան ու շատ այլ շուկաներ, այս պայդրությամբ իրենք մեզ կանգնեցնում են փաստի առաջ, երևում է, որ այդ ընդհանուր առմամբ քաղաքական իրավիճակով պայմանավորված Ռուսաստանի հետ սրվում են հարաբերությունները, ու Ռուսաստանը կիրառելու է անխուսափելիորեն որոշակի սանկցիաներ, ու արդեն սկսել է կիրառելու, դրա արդյունքում մեր տնտեսությունը կարող է հայտնվել շատ վատ վիճակում։ Հետևանքների մասին խոսենք, Սամվել, մի հատ իսկապես այսպես ամփոփելով այս հարցը դուք գնահատական տվեք, թե որքանով է ընդհանուր առմամբ մեր տնտեսությունը, մեր գյուղացին, մեր քաղաքացին, որը ենթադրենք գյուղատնտեսությամբ չի զբաղվում, քաղաքում է ապրում, որևէ քաղաքում, թե մայրաքաղաքում, թե այլ քաղաքներում, այլ աշխատանքով է, այլ ոլորտում զբաղվում, բայց կախված է ինքը իր գրպանը կախված է Ռուսաստանի եւ ընդհանուր ԵԱՏՄ շուկայից։ Նայեք, ընդհանուր առմամբ բոլորս ենք կախված, քանի որ մենք այդ ԵԱՏՄ համակարգում ենք գտնում ու անխուսափելիորեն, երբ որ մենք այդ խոցելիության մասին խոսեցինք, փոխելը համակարգը, այսինքն մաքսային համակարգի մեջ մտնել որպես երրորդ երկիր արդեն հարաբերվել ԵԱՏՄ պետությունների հետ, առաջին հերթին Ռուսաստանի հետ։ Նախ եւ առաջ դա է բերելու մեծ կառուցվածքային փոփոխությունների ու դժվարացնելու է ընդհանուր առմամբ սկզբի իրավիճակում քաոսային վիճակ է ստեղծել, որովհետեւ պատկերացեք մենք ունենք, չէ, հիմա արդեն աշխատող համակարգ է Ռուսաստանի հետ, ու այդ համակարգերը կարող են վաղը էլ չաշխատել, ու այդ պայմաններում արդեն նոր համակարգեր պետք է ներդրվեն, ինչ որ ձևով պետք է գտնել այդ իրենց հետ փոխհարաբերվելու նոր մեխանիզմները, որը ժամանակատար է լինելու, ինչը առաջացնելու է քաոս սկզբի համար։ Գնահատանքի համար մենք նախ ընդգծենք ինչից։ Դուք նշեցիք ցորենը, որը 90%-ով ներկրվում է Ռուսաստանից։ Նշենք գազը, այն գազը, որը մեր բնակարաններում, այո, վառվում է։ Նշենք մեր գյուղմթերքը, մեր գյուղատնտեսությունը, գերակշիռ մասը, որ արտահանվում է ԵԱՏՄ շուկա, դե Ռուսաստան։ Այո։ Նշենք, որ մեր քաղաքացիների, ենթադրենք գրեթե դուք կնշեք այդ թվերը ավելի ճշգրիտ, գրեթե յուրաքանչյուր երրորդ ընտանիքից որը մեկը բնակվում կամ հարազատ ունի, բոլոր տվյալները ունենք։ Հիմա նայեք, եթե գազի մասին ենք խոսում, այստեղ կա տվյալները, եկեք տեսնեք, այստեղ երևա այս կապույտը ռուսական գազն է։ Ուրեմն Հայաստանը ընդհանուր առմամբ ներկրում է հենց բնական գազ որպես այդպիսին գրեթե 2 միլիարդ 700 միլիոն խորանարդ մետր տարեկան, որը 16%-ը Իրանին է բաժին հասել, դա 2024 թվականի տվյալն է, իսկ 84%-ը Ռուսաստանին, մինչև այս պահը մեծ բան չի փոխվել։ Ու պետք է նաև հաշվի առնենք, որ Իրանում էլ իրավիճակը այնքան էլ լավ չէ, ու մենք իհարկե ունենք գազատար այնտեղից եկող, բայց Իրանում այս պատերազմով պայմանավորված, այդ իրավիճակով պայմանավորված մենք չենք կարող պարզապես հույսներս դնել այդ խողովակի վրա, որը ամբողջ պահանջարկը չի բավարարելու։ Մենք պետք է հաշվի առնենք ընդհանուր առմամբ այս էներգակիրները շատ կարևոր կոմպոնենտ են, որովհետև օրինակ նույն ապտոմակայանի վառելիքը մենք ամբողջապես Ռուսաստանից ենք գնում։ Իհարկե այդ վառելիքը սպეციფიկ վառելիք է, բայց այդ վառելիքից ես ստուգել եմ արտադրում է նաև օրինակ Ամերիկան, որը օգնում է այսպես ասած ռուսական ազդեցության գոտուց դուրս եկող պետություններին, ովքեր որ ունեն հենց այդ ռեակտորներից նմանատիպ այդ վառելիքը օգտագործել։ Ֆրանսիան ունի, բայց երբ որ մենք խոսում ենք հենց գնի մասին, այդ անհամեմատելիորեն գները տարբեր են։ Մենք պետք է նաև հաշվի առնենք, որ մեր էներգակիրների, այստեղ հիմա կասեմ, ուրեմն գրեթե 50%-ը բաժին է ընկնում մեր ջերմաէլեկտրակայաններին, որոնք նույնպես բնական գազով են, էլի էլեկտրաէներգիա արտադրում։ Ու այս պայմաններում, երբ որ մենք խոսում ենք հենց ատոմակայան, ջերմաէլեկտրակայաններ, այդ ամբողջի հումքը գալիս է Ռուսաստանից։ Այո, ընդհանուր առմամբ պատկերացեք, եթե մենք ուրեմն ծախսում ենք 9000
9 միլիարդ 386 միլիոն կիլովատ ժամ էլեկտրաէներգիա տարեկան, ուրեմն 2832 միլիարդ 830 միլիոնը դա ատոմակայինից է, իսկ ուրեմն գրեթե 3000-ից ավելի գրեթե 4 միլիարդ է, այսպես ասենք, արդեն բաժին է հասնում հենց ջերմաէլեկտրակայաններին, այսինքն մենք այդտեղ էլ խնդիրներ կարող ենք ունենալ, խնդիրների կարող ենք բախվելու, այստեղ մի հատ հարց է առաջանում, որ եթե մենք այս կրիտիկական կետին էինք հասնում, պետք էր հաշվի առնել այս բոլոր կոմպոնենտները ընդհանրման գնալուց առաջ գոնե թե, որովհետև ես մի բան ասեմ, եթե օրվա իշխանությունները գիտեին, որ այս կրիտիկական կետը հասնելու է, որ օրինակի համար, ենթադրենք, եթե մեր կենսական շահը դա էր Ռուսաստանի հետ ընդհանրման գնալը, որին նրանք տանում են, ինչը ես պնդում եմ, որ մեր կենսական շահը չէ, բայց եթե իրենք կարծում են, որ դա է ճիշտ ճանապարհը, ապա պետք է տնային աշխատանք կատարել, մինչև դա արդեն իսկ այս հարցերի մասին մտածել։ Ուրեմն կախվածության մասին։ Եկեք ես մի քանի գրաֆիկները ցույց տամ, ուրեմն այստեղ կախվածության մասին մենք օրինակ տրանսֆերտների ուղով ենք հենց կախված։ Դուք նշեցիք հենց այդ տնային տնտեսությունները, որոնք գումարներ են ստանում արտերկից ընդհանուր առմամբ, բայց հիմնական մասը Ռուսաստանից է։ Ես կարող եմ ցույց տալ ուրեմն արտագնա աշխատանքով զբաղվող մեր արտագնա աշխատանքին այս ոչ առևտրայինների տակ են մտնում տրանսֆերտների, ուրեմն մենք կարող ենք տեսնել, որ 22 թվին շատ մեծ է այդ ռելոկանտների գալով է պայմանավորված, այս պահի դրությամբ ուրեմն 25 թվականին մենք 569 միլիոն դոլար ստացել ենք Ռուսաստանից։ Երկրորդ տեղում ուրեմն ԱՄՆ-ն է 329 միլիոն դոլար եւ այլն։ Հիմա այս 569 միլիոն դոլարը մեր ՀՆԱ-ի գրեթե երևի 2%-ի չափն է կազմում, այսինքն դա արդեն ահռելի մեծ թիվ է։ Եթե մենք նայենք քանակությամբ, ուրեմն ամսական ամեն ամիս գրեթե 100,000-ի շրջանակում քանակով տրանսֆերտներ են գալիս ու բաց աղբյուրներից կարող ենք տեղեկանալ, որ գրեթե 100,000 հենց արտագնա աշխատող ունենք մենք Ռուսաստանում, որը պատկերացնենք երևի մոտավորապես այդքան էլ տնային տնտեսություններ են կամ մի քիչ ավելի քիչ, այսինքն այստեղ էլ մենք խնդիր ենք, որոնք եկամուտ ունեն, այնտեղ աշխատող իրենց հարազատից են։ Ու մենք որ հենց գյուղացիների մասին խոսեցինք, հիմնական գյուղական համայնքներից են կամ այդ էլի մարզերից բնակիչներն են։ Նույն խնդրով օրինակ մենք կարող ենք խոսել բանի մասին, ընդհանուր առմամբ եկել է ցույց տամ այս առևտրային ու ոչ առևտրային տրանսֆերտները, կտեսնեք ինչքան է աճում։ Օրինակ 2021-ին եղել է 866 միլիոն դոլար, իսկ 2022-ին արդեն 3.5 միլիարդ դոլար։ Պատկերացրեք։ Ահռելի տարբերություն է։ Այո, եթե 4 անգամ աճ է։ Ու այսպես ամեն տարի գնում է։ Ու գիտեք, այստեղ նաև երբ որ մեր իշխանությունները անդադ խոսում էին, չգիտեմ, իրենք դա այս պահին մի քիչ ավելի զգույշ են խոսում Ռուսաստանի հասցեին, բայց մի պահ երբ որ իրենք անդադ ընդհանրման էին գնում, սրում էին հարաբերությունները, միաժամանակ դրա հետ միաժամանակ նրանք կախվածությունը խորացնում էին։ Այսպիսով այստեղ նաև գորշ սխեմաներով ապրանքաշրջանառություն ու փողի շրջանառությունն է տեղի ունենում, որի ապացույցը օրինակ մենք կարող ենք տեսնել օրինակ արտահոսքից, որ օրինակ Արաբական Միացյալ Էմիրաթներ, օրինակ տեսեք 2020 թվականի թվականը 43 միլիոն դոլարի բան է եղել արտահոսք, իսկ արդեն հաջորդ տարի դարձել է 571 միլիոն, հաջորդ տարի 880 միլիոն ու այսպես շարունակ։ Երբ որ մենք խոսում ենք այս կախվածության մասին, ինքը օդի մեջ խոսակցություն չի, ինքը հենց այս կախվածությունն է։ Ու եթե մենք նայենք օրինակ արտահանումը, մենք կտեսնենք, որ հենց թանկարժեք քարեր ու մետաղներն են հիմնականում գնում, օրինակ 8 միլիարդ դոլարի, որը ահռելի թիվ է։ Հիմա ես ասեմ այդ որ թվականներ, այսպիսով արտահանումը 81 անգամ օրինակ մեծացել է արտահանումը top 5 այդ պետություններով, հիմնականում առաջի տեղում էլ բանն էլ էլի թանկարժեք քարերն են ու այդ գորշ սխեմաներով են էլի տեղի ունենում, այս սխեմաներով, այսինքն մեզ այդ կախվածության մեջ են դրել ու այս բայդրությամբ մենք իհարկե մտածելու բան ունենք։ Հիմա Սամվել, եկեք նաև հասկանանք, թե եթե օրինակ Հայաստանը մի օր եւ դրա միտումները կներեք գոնե հռետորաբանության մեջ կան, եթե մի օր Հայաստանը լքի ԵԱՏՄ-ն, կրկնում եմ, դրա միտումները կան։ Ռուսական կողմը ասում է դուք չեք կարող միաժամանակ երկու աթոռի վրա նստել, եթե դուք նայում եք Եվրամիության կողմ եւ ուզում եք խորացնել հարաբերությունները, ինչ որ ապագայում ինչ որ մի կետ, ճիշտ է, մեր հետևորդներին նշենք, որ Եվրամիությունը այնպես չի, որ մեզ սպասում է եւ որևէ նշույլ այնտեղ փաստաթղթային, միայն խոսքով ինչ որ մենք ձեզ հետ կհամագործակցենք եւ այլն մեր թևի վրա տակ կվերցնենք, բայց ոչ որևէ process նախագիծ դեռևս չկա։ Եթե մի օր Հայաստանն ու Ռուսաստանը գան համաձայնության եւ Հայաստանը լքի ԵԱՏՄ-ն հաջորդ առավոտյան մեր ապրանքների հետ ինչ կկատարվի։
ի վերջո դուք նշեցիք, թե որքան ապրանք ենք մենք նաև արտահանում։ Գյուղմթերքը մեր վաճառվում է Ռուսաստանում։ Այո։ Նայեք, այստեղ խնդիրն ինչու՞մ է։ Եկեք նախ գազից սկսենք, քանի որ հիմնական այդ գնաճը պայմանավորված է լինելու գազի գնով։ Այս պայմանությամբ մենք սահմանից գնում ենք $175։ Երբ որ հասնում է 1000 խորանարդ մետրի 1000 խորանարդ մետրի համար, երբ որ մենք տուն ենք հասնում 1 խորանարդ մետրի համար, մենք վճարում ենք 147.3 դրամ։ Ուրեմն պետք է հասկանանք, որ բանի սահմանին մի գինը, երբ որ գալիս է հասնում է մեր տուն, այլ գինը։ Այդ ճանապարհին, երբ որ մեր տունը հասնում ենք, օրինակ վճարում ենք հենց այդ սպասարկման համար այդ խողովակաշարերը, օրինակ հենց հանրային ծառայությունների համակարգող մարմինը, հենց ինչ որ շահույթի չափ է, չէ, դնում իրենց համար։ Այդ ամեն ինչը ներառված է արդեն մինչև մեր տուն հասնելու մեջ։ Եթե մենք երկու կոմպոնենտով նայենք, պատկասենք $400 է դառնում գինը։ Առնվազն 400։ Դե չգիտեմ, հիմա եկեք 400-ով օրինակի համար խոսենք։ Որովհետև Ռուսաստանի ներեցեք, Ռուսաստանի նախագահը Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպանը չմոռանանք, ակնարկեց, ասեց, մենք հիմա մեր բնական գազը վաճառում ենք միջազգային գներով 1000 խորանարդ մետրը $600։ Դուք ստանում եք $175, դե յուրաքանչյուր հետևորդ կարող է հաշվել, թե քանի տոկոսն է կազմում ընդհանուր միջազգային գնի։ Նա ակնարկում է, կրկնվում եմ, Կրեմլի ղեկավարը ակնարկում է, մեզ հետ չեք, այս գնով կստանաք։ Դուք նշում եք դեռ լավ, վերցնենք $400։ Եկեք այսպես անենք, $400 հաշվենք։ Ուրեմն այս պահի դրությամբ գրեթե 1 խորանարդ մետրի համար մենք 70 դրամ վճարում ենք սահմանին, 70 դրամ մինչև մեր տունը հասնելը։ Մինչև մեր տունը հասնելը կարճաժամկետ կտրվածքով չի թանկանա, եթե սահմանը թանկանա, որտեղ այդ ծախսերը կարճաժամկետ կտրվածքով, նշեմ, շատ կարևոր է, իրենք չեն ավլան, բայց կարճաժամկետում երբ որ գինը դառնում է $400, մենք սկսում ենք սահմանին վճարել գրեթե 150 դրամ, մի քիչ ավելի 150-ից 160 դրամ։ Ինչի արդյունքում մենք արդեն տանը սպառելու ենք երևի 230-ից 240 դրամի սահմաններում, այս պահի դրությամբ ունեցած 143.7 դրամի փոխարեն 144.3 կներեք։ Մոտավորապես 70% եք նշում, գրեթե 60%-ով, 60-70%-ով թանկանալու է այն ինչ մենք սպառում ենք, ինչը արդեն շղթայական բերելու է բոլոր ոլորտներում գնաճի, քանի որ ինչպես տեսանք, հենց մեր ջերմաէլեկտրակայաններով եւ այլն, այսինքն էներգակիրները, որոնք մենք ամբողջապես կախված ենք Ռուսաստանից, այս պայդրությամբ ցավոք սրտի այս ուղիներով գալու է հասնելու արդեն մեր տներ անմիջապես, որ ինչի արդյունքում արդեն այդ շղթայական օրինակի համար, որ եթե մենք նայենք օրինակ ես սպառողական գների ինդեքսել եմ նայել, թե որքան որ ապրանքները ինչ կշիռ ունեն, հացը դե ամենամեծ կշիռն ունի այդտեղ։ Իմ սեփական գնահատմամբ, եթե վակուումի մեջ եմ ես վերցրել այս ամեն ինչը, գրեթե հացը մոտավորապես 10-ից 15%-ով կթանկանա, օրինակ կաթնամթերքը մոտավորապես կարող է թանկանալ 11-ից 17%-ով։ Սա ուզում եմ ասել, որ իմ գնահատականներն են, այս ամեն ինչը հստակ ասելու համար էկոնոմետրիկական անալիզ է պետք, որը դեռևս չկա, բայց պետք է հաշվի առնել շատ գործոններ, թե իրավիճակը ինչպեսին կլինի, հնարավոր կլինի դիվերսիֆիկացնել, թե ոչ եւ այլն։ Ինչի արդյունքում էլի իմ գնահատումներով, ուրեմն մեր այս պայդրությամբ 2025 թվականի 4-րդ ուրեմն եռամսյակում Հայաստանի Հանրապետությունում նվազագույն սպառողական զամբյուղը կազմել է 78,000 դրամ, ինչը մեր նվազագույն աշխատավարձից բարձր է 3000 դրամ, 75000 դրամ է։ Իսկ մեր պարենային զամբյուղը արդեն արժեցել է 42000 դրամ։ Եթե այս թվականությունները բոլորը հաշվի առնենք, ապա իմ գնահատումներով մեր նվազագույն սպառողական զամբյուղը դառնալու է 90000 դրամից ավելի։ Այսինքն այս ռեալ արդեն փոփոխություն մեկ անհատի։ Դա ես խոսում եմ կարճաժամկետ, միջաժամկետ կտրվածքներով, իսկ արդեն երկարաժամկետում ինչ տեղի կունենա, արդեն հարց է։ Հիմա այստեղ պետք է հաշվի առնենք, որ բնական գազ սպառողը նաև ջերմոցային տնտեսություններն են, այսինքն գյուղատնտեսությունն է։ Շատ լավ նշեցիք, ես պետք է ասեմ, որ ջերմոցային տնտեսությունները օրինակ հատուկ բանաձևով են գնում, այսինքն իրենք չեն գնում հենց այն գումարով, որը մենք ենք գնում, ու անապահովներն էլ չեն գնում այն գումարով, որ մենք ենք գնում, իրենք շատ ավելի էժան հատուկ բանաձևով են գնում։ Հիմա պետությունը այդ իրավիճակում ինչ պետք է անի, ինքը երկու տարբերակ ունի, կամ մեր վրա այդ գազի սպառումը շատ թանկ է սկսում նստել, կամ ինքը սկսում է բյուջեի հաշվին սուբսիդավորել, ինչը կարծում եմ, որ լավ գործելակերպ չէ։ Դա ինչ որ ժամանակ կտևի, ոչ երկար։ Մեր հարկերը պարզապես գնալու են այդ ամենի վրա։ Հիմա մենք կարող ենք այս համատեքստում խոսել Մոլդովայի դեպքի մասին, որովհետև Մոլդովայում երբ որ միևնույն
Եվ ինչ ասենք նմանատիպ գործընթացներ տեղի ունեցան, այդ տարի օրինակի համար գնաճը բարձրացավ մինչև 30%, բայց հենց հաջորդ տարի օրինակ իջավ, կարծեմ հաջորդ տարի 17% էր, մյուս տարի 13% գնալով իջավ, բայց ինչու՞ մեր խնդիրը, նախ պետք է հաշվի առնենք, որ Մոլդովայի տնտեսությունը մերից ավելի փոքր տնտեսություն է, ուրեմն իր աշխարհագրական դիրքը մերից շատ ավելի լավ դիրքում է գտնվում Ռումինիայի կողքին, որովհետև ամբողջապես կախված լինելով էլի ռուսական էներգակիրներից, ռուսական ցանցերից, նա կարողացավ շատ արագ տեղափոխվել դեպի ռումինական, որովհետև Ռումինիան մոտ էր, պլյուս պետք է հաշվի առնենք, որ IMF-ը, օրինակ արժույթի միջազգային հիմնադրամը իրեն տվեց հատուկ պայմաններով վարկեր, Եվրամիությունը տվեց, բայց հիմա կտրում են, այդ ժամանակ քաղաքական իրավիճակն այլ էր, այդ ժամանակ պետք է հաշվի առնենք, որ Բայդենի վարչակազմները Ամերիկայում, որը նույնպես օժանդակում էր ու իրենք հենց Ուկրաինայի օժանդակության ուղղված շատ ավելի մեծ քայլեր էին անում ու շատ ավելի, այսպես ասենք, իրենք շահագրգռված էին Ուկրաինայի, եթե ոչ հաղթանակով, ապա ոչ պարտությամբ, այսպես ասենք, իսկ հիմա աշխարհը լրիվ այլ է, քան մի քանի տարի առաջ, հիմա գրեթե հնայի 20%-ի չափով Մոլդովայի ինքը ստացել է օգնություն Եվրամիությունից տարբեր աղբյուրներով, այսինքն ինքը, երբ որ ես խոսեցի չէ խոցելիության մասին, շատ արագ տեղափոխություն կատարեց, հիմա այստեղ խնդիրը մեզ է գալիս, արդյոք մենք այդ ճկունությունն ունենք արագ այդ փոփոխությունն իրականացնելու ու դեռ մի բան էլ Մոլդովայում շատ ավելի վաղուց էին այդ քաղաքական գործընթացներ գնում, մարդկանց պատրաստում էին հենց, այսպես ասենք, ոնց նշել էր Վլադիմիր Պուտինը, որ ապահարզանի մասին էր խոսում, այդ իրենք այդ ապահարզանը վաղուց արդեն որոշումը կար ու իրենք այդ քայլերը իրենց տնային աշխատանքը լավ թե վատ, բայց անում էին մեր պարագայում օրվա իշխանությունները անդադ այսպես սրում էին իրավիճակը, բայց գնալով ավելի խորացնում էին տնտեսական կախվածությունը ու այսօրվա դրությամբ ոնց որ մենք հայ ժողովուրդը փաստի առաջ է կանգնած, որովհետև այս պայդրությամբ մենք իրական ալտերնատիվ դեռևս չունենք, իսկ Եվրամիությունը երկար ժամանակ ես համոզմունք ունեմ, որ չի պատրաստվում մեզ իր հաշվին պահելու այդ միջոցներն էլ չունի։ Մենք պետք է հաշվի առնենք, որ Եվրամիությունը այս պահին իր սեփական խնդիրներ ունի, իր մեքենաների ոլորտում օրինակի համար մենք կարող տեսնել, որ Volkswagen-ը շատ խիստ վատ իրավիճակում է հայտնված ու այս պահին փորձում է Volkswagen-ը տեղափոխել արդեն ռազմական արտադրության վրա, որպեսզի մարդիկ չկորցնեն իրենց աշխատատեղերը, քանի որ Չինաստանը, այս պայդրությամբ Ամերիկայի հետ արդեն ոտք գցող Չինաստանը աշխարհի համար 1 մեքենա արտադրողն է դարձել ու նույն Չինաստանը, որը ժամանակին ամենամեծ շուկան էր իրացման նույն գերմանական մեքենաների, այսօրվա դրությամբ արդեն իրացում է իր սեփական մեքենաները։ Այդ երկար թեմա է, իհարկե կարող ենք շատ երկար դրա մասին խոսել, բայց եկեք նաև մեր գյուղացուն անդրադառնանք։ Ի վերջո մեր գյուղացին սովոր է իր լոլիկն ու ծիրանը վաճառել Ռուսաստանում, Մոսկվայում, այլ քաղաքներում եւ արտահանումը այլ ուղություններով շատ չնչին է, եթե կա է, շատ չնչին է։ Ինչու մենք չենք կարողանում նույնքան այսպես հեշտությամբ մտնել օրինակ եվրոպական շուկա, այստեղ ստանդարտի հարց կա, մրցակցության հարց կա, լոգիստիկայի, այսինքն ճանապարհների հարց կա, տեղափոխման, ի՞նչն է խնդիրը։ Նայեք, դուք բոլորից այդ պատճառները նշեցիք քիչ առաջ։ Նայեք, այդ սերտիֆիկացիա է նախանրաժեշտ դրա համար, օրինակի համար։ Ծիրանի, օրինակ վեցնենք օրինակը ծիրանը։ Մեր ծիրանը, որը հեսա հաջորդ ամիս արդեն կսկսի արտահանվել։ Նայեք, օրինակ այդ Եվրոպատվիրակները, ուրեմն, որ վերջերս ժամանել էին Հայաստան, որը իհարկե շատ լավ կարելի է ասել միջոցառում էր, նրանց հետ կարելի էր բազմաթիվ հարցերով պայմանավորվել, բազմաթիվ պայմանագրեր կնքել, ես տեսա, որ ինչ-որ հուշագրեր են զուտ ստորագրել, որոնք որևէ պարտավորություն չեն ներկայացնում։ Այս պայդրությամբ, եթե մենք գյուղատնտեսական ապրանքների մասին ենք խոսում, հնարավոր էր քաղաքական կամք է պետք, որպեսզի այդ սերտիֆիկացման process-ը արագացվեր, որովհետև Մոլդովայի դեպքում եղել է այդ process-ը, այդ սերտիֆիկացման, մնացած այդ ստանդարտացման process-ները արագ են ընթացել։ Հայաստանի դեպքում մենք դոփում ենք նույն տեղում, դեռևս մենք չունենք այդ ֆիտոսանիտարական հենց նույն չափանիշները մնացածի առումով Ռուսաստանի գործելակերպը հստակ է, ինքը շատ ներողամիտ է, երբ որ դու այսպես ասենք իր դուդուկի տակ է սպառում, եկեք այսպես ասենք, միջ սա Նիկոլ Փաշինյանը մշտապես իր դուդուկի տակ պարում էր ու այդ ֆիտոսանիտարական չափանիշների նկատմամբ էին ներողամիտ, թույլ էին տալիս, բայց միշտ Ռուսաստանի գործելակերպը այդպեսին է, որ լծակը պահում է։ Նիկոլ Փաշինյանը ճիշտ կաներ այդ ժամանակ, օրինակ այդ սերտիֆիկացման հարցով է զբաղվել, որ հենց ռուսական ստանդարտներին էլ համապատասխան էր գոնե թե, որովհետև երբ որ հասնում է սահմանիակ տեսնում են, որ այդ ապրանքը, որ գալիս է, չի համապատասխանում ստանդարտներին ու մի բան էլ օրինակ այստեղից Ալեն Սիմոնյանը ինչ որ
որ չգիտեմ էլի, այնպես է խոսում Ռուսաստանի մասին, կարծես չգիտեմ, մենք էլ ենք էլի գերհզոր պետություն ու կարող ենք մեզ թույլ տալ այդ ճոխությունը, բնականաբար արդեն սահմանին խնդիրներ են առաջանում։ Սահմանին հետագայում արդեն խնդիրներ են առաջանալու նույն բեռների տեղափոխման հետ կապված, քանի որ եթե օրինակի համար մենք ԵԱՏՄ-ից դուրս գանք, դա էլ է իհարկե մեծ խնդիրներ հետ բերելու նույն մաքսային արդեն որպես երրորդ երկիր մաքսային այդ համակարգերը, նույն տեղափոխությունը Ռուսաստանի տարածքով, այդ ամեն ինչը բավականին մեծ խնդիրներ են մեզ համար առաջացնելու։ Դուք բիզնեսմենի հաշվարկած ռիսկերի կամ գուցե հաշվարկելիք ռիսկերի մասին եք արդեն խոսում։ Բիզնեսի վախերի մասին։ Ինչ պետք է անի օրինակ այն գործարարը, ում ամբողջ շրջանառությունը թե ապրանքային, թե ֆինանսական կապված է Ռուսաստանի հետ։ Նայեք, ես ամբողջապես թափանցիկ ուղիղ կխոսեմ, բիզնեսմենն այս պահին քիչ բան կարող է անել։ Այդ բոլոր հարցերը լուծվում են պետության մակարդակով, պետությունն է այդ լոգիստիկ համակարգերը ստեղծողը, պետությունն է այդ հարմար պայմանները ստեղծողը բիզնեսմենի համար, ով կկարողանա դուրս հանել, որովհետև ինքն իրենով մենք չունենք այնպիսի մեծ կորպորացիաներ, որոնք իրենց սեփական ներդրումներ, օրինակ լաբորատորիա կստեղծեին մասնավոր իրենց սեփական իրենց համար, ու այդ լաբորատորիաներով, չգիտեմ, սերտիֆիկացիաներով եւ այլն կկարողանային արտահանում իրականացնել։ Նույն այդ խնդրի առաջ բիզնեսները կանգնած են, որ նայեք, եթե մեր էներգակիրները թանկանում են, արդեն իրենք խնդիր ունեն մրցունակության հետ ավելի փոքր շուկաներում, դեռ էլ չասած եվրոպական շուկա հասնելու համար արդեն ավելի թանկացած ապրանք է լինելու այդ ստանդարտներին չհամապատասխանող։ Այստեղ մենք չենք իրականացրել մեր տնային աշխատանքը։ Պարզապես այդքան բան։ Մեր տնային աշխատանքը չիրականացրած, այսպես մի ծիծաղել բան կայում, որ ասում են, որ մենք սենց շտապելով վազում ենք ու շալվարը մեր հագից ընկնում է։ Մենք այդ իրավիճակում ենք, որ վազում ենք Եվրոպայի հետևից ու մեր շալվարը մեր հագից ընկնում է։ Ու դրա մասին պետք էր մտածել այ հենց 2022 թվականից սկսած, երբ որ Հայաստան սկսեցին շատ մեծ հոսքեր լինել, այ օրինակի համար մենք կարող ենք տեսնել շատ հաջողված պետություններ օրինակներ, որ նրանք ֆոնդեր են ինչ-որ ստեղծում ստրատեգիական նպատակների համար, որի ամենալավ օրինակը Նորվեգիան է։ Եթե մենք ստեղծենք ժամանակին այդպիսի ֆոնդ, այդ մեծ միջոցները մեր օրվա իշխանությունները չվատնեին, այսպես շոուների վրա, չգիտեմ եւ այլն, ու դեռ մի բան էլ զուգահեռաբար մեր պետական պարտքը չհասնեին 14 միլիարդի, որ այս տարի կարող է հասնել 16 միլիարդի, իրավիճակը այլ կլիներ, որովհետեւ գիտեք, մի համեմատություն անեմ, ինձ մոտ տպավորություն է, որ մեր օրվա իշխանությունները կարծես են ընտանիքի խաղացող թմրամոլ զավակը լինեն, ով պարզապես երբ որ ձեռքը ինչ-որ գումար է ընկնում, ինքը վատնում է պարզապես, չգիտի ծախսելու, իրավիճակը հասցնելու է նրան մեծ, որ չգիտեմ, մեր տնտեսությունը շատ մեծ վտանգի առաջ է կանգնած։ Հիմա այս պահի դրությամբ չունենալով որևէ երաշխիքներ որևէ կողմից, գոնե թե իրենց այսքան գոված սահմանները չբացած, գոնե թե տապաշրջափակումը չիրականացրած, գնալ այսպիսի քայլի արտածախնդրություն է պարզապես։ Սամվել, դուք նախ մանրամասնորեն անդրադարձաք բնական գազի ներմուծման գնի թանկացման պարագայում ինչ տեղի կունենա։ Նշեցիք, որ եթե 175-ը հասնի 400-ի, այդ գնով Հայաստանին գազը մատակարարվի, դա նվազագույն երևի թիվն է, կրկնում եմ, Ռուսաստանի նախագահը ակնարկում էր $600 1000 Այդ իրավիճակում շատ ավելի վատ։ Հիմա այլ կետեր էլ կան, գյուղ տնտեսությանը որոշակիորեն անդրադարձակ։ Տրանսֆերտների մասին ընդհանուր թիվը ներկայացրեցիք, թե ոչ առևտրային տրանսֆերտները եւ առևտրային Ռուսաստանից ինչ կախվածություն կա, ինչքան գումար է Հայաստան գալիս յուրաքանչյուր տարի։ Հիմա տրանսֆերտների պարագայում մենք հասկանում ենք, որ նաեւ եթե Ռուսաստանից երեսը թեքես, նաև այդ խնդիր կառաջանա, այս պարագայում ինչ կարող է տեղի ունենալ, հետևանքները։ Նայեք, ես այս պահին որ խոսում եմ, ես ներկայացնում եմ մենակ այն պայմանները, որ ուղղակիորեն են ազդելու։ Այս ամեն ինչի պայմաններում մեր արժույթն է որոշակի փոփոխություններ կրելու, այսինքն մեր տնտեսության տարբեր ճյուղեր, մենք պետք է այդ կոմպլեքս տամ ինչ նայենք, ես հիմա փորձում տարբեր ոլորտներում իհարկե լինելու։ Դրամը կարող է արժեզրկվի, այսինքն ենթադրենք արտարժույթի նկատմամբ, հիմա ինչ ու այդ պայմաններում արդեն մենք այն խնդիրն ենք ունենալու, որ մեր պետական պարտքի սպասարկումը շեշտակիորեն ծանրանալու է, որովհետև այս պահի դրությամբ մենք գրեթե 12-ից 13% մեր պետական բյուջեի
տեսում ենք հենց բանի պարտքի փակելու վրա, ու նայեք, այստեղ մենք մի խնդիր ունենք, որ օրինակ մեր առողջապահական ծախսերի վրա ավելի քիչ ենք ծախսում, մենք մեր կրթության ծախսերի վրա ավելի քիչ ենք ծախսում, ինչ պարզապես աղետալի է։ Ու ես միայն սպասարկումն եմ ասում, իսկ եթե մենք վերցնենք արդեն ամբողջական մարումները պետական պարտքի, մենք տարեկան գրեթե 1.5 միլիարդ դոլար, 1.5 միլիարդ դոլար ծախսում ենք մարման վրա մեր պետական պարտքյում, ինչև կարծեմ այդ տվյալները հիմա ձեռքից տակ չի, բայց ես կարող եմ մի փոքր սխալվել, մինչև 2030 թվականը մենք տարեկան 1-ից 1.5 միլիարդ դոլար մարելու պարտք ունենք։ Դա ես ասում եմ այս ժամանակացույցի ֆինանսների նախարարության։ Լավ, նաև մեզ լսողի համար կներեք նշեմ, որ այս ինչի ես ներկայացնում եմ, իրենք հենց պաշտոնական աղբյուրներից վերցրած տվյալներ են, այստեղ կենտրոնական բանկի տվյալներն են, վիճակագրական կոմիտեի պաշտոնական տվյալներն են, ինչպես նաև ֆինանսների նախարարության հաշվետվությունների պաշտոնական տվյալներն են։ Այսինքն ես ինձանից բան չեմ հորինում, այս ամբողջը հստակ տվյալներ են։ Տեսեք, երբ որ յուրաքանչյուր քաղաքացու միջին վիճակագրական մեր համերգրացու, ասում ես դե գիտես հնայի վրա այսպես կազդի, տրանսֆերտների թիվը այսպես կիչնի եւ այլն։ Նա չի պատկերացնում կամ ենթադրենք արտաքին պարտքը սպասարկվում է յուրաքանչյուր տարի, դուք նշեցիք, որ նույնիսկ կարող է հասնել 1.5 միլիարդ դոլար Հայաստանի բյուջեից պետք է գնա պարտքի մարմանը պարզապես։ Նա չի պատկերացնում, թե իր գրպանին դա ինչպես կարող է հարվածել։ Ես նշեցի ոնց է գրպանին։ Այսինքն դուք նշեցիք, ենթադրենք հացի օրինակով, որ հացը կարող է այսքան թանկանալ, գազի պարագայում էլ յուրաքանչյուր շահառու, այսինքն գազ սպասարկող իր բնակարանը գազ սպառող քաղաքացին գրեթե 60%-ով ավելի գրեթե, այսինքն վճարում է 170 քանի դրամ, կվճարի 200 քանի առնվազն, դուք դա նշեցիք, առնվազն այդքան 142.7 վճարում եմ, հիմա երբ որ ասում ենք ֆինանսական հոսքերի մասին, սա մի քիչ բարդ է հասկանալ յուրաքանչյուր, դե ներեցեք, բայց տնտեսագիտական կրթություն ոչ բոլորը ունեն եւ չեն հասկանում այդ ֆինանսական հոսքերի ենթադրենք փոփոխության, նվազման պարագայում ինչպես կարող է անդրադառնալ իր գրպանին։ Նայեք, ինքը էլի եմ կրկնում, շատ կոմպլեքս է, մենք պետք է մի քանի տեսանկյունից նայենք, կարճաժամկետ տեսանկյունից նայենք, միջնաժամկետ, երկարաժամկետ։ Կարճաժամկետը ինչ նկատի ունենք։ Մի քանի ամիս։ Հա, այս մոտակա, այսպես ասենք, 1 տարի, 1-2 տարվա կտրվածքով առավելագույնը։ Ուրեմն այդ կարճաժամկետ կտրվածքում իհարկե կլինեն ավելի, ես ենթադրում եմ, իհարկե այդ կախված է հենց պետության, իշխանության քայլերից, եթե օրինակ Մոլդովայի օրինակով կարողանան այդ մինիմալ կորուստներով, այսպես ասենք, ուղղությունը տնտեսության այդ կախվածությունը չեզոքացնել Ռուսաստանից, ցավալիորեն երևի պես ստիպված են լինելու ուրիշից կախվածության մեջ դնել այս իրավիճակում, բայց եթե հնարավոր լիներ դիվերսիֆիկացնել արագ, հնարավորինս քիչ կորուստներով էս ամեն ինչ տակից դուրս կգային, բայց խնդիրը նրանում է, որ մեկը հենց գյուղատնտեսության ոլորտում խնդիր ենք ունենալու այն առումով, որ հենց սկսած այդ մեր ծաղիկներից մեր արտադրվող ջերմոցային տնտեսությունները ընդհանուր առմամբ գրեթե ողջ այդ արտադրանքը դեպի Ռուսաստան է գնում, գրեթե ողջ խմիչքների 80%-ը գրեթե էլի դեպի Ռուսաստան է գնում, կոնյակը եւ մնացածը, այո, կրկին այդ խնդիրներն ու այդ բոլորը իրական աշխատատեղեր են, մենք չպետք է էլի մենակ նայենք այն տեսանկյունից, որ թանկանալու են մթերքները, մենք պետք է նաև հասկանանք, որ աշխատատեղերն են ռիսկի տակ հայտնվում։ Մի օրինակ բերեմ, Սամվել, շատ վառ օրինակ։ Երբ որ Ծիրանի այսպես բերքահավաքի ժամանակահատվածն է սկսում, մեր քաղաքացին մենք տեսնում ենք, թե Ծիրանը ներսի շուկայում մենք խանութներից, այսպես բանջարեղեն միրգ վաճառող խանութներից ինչ գնով ենք մենք սպառում, առնում, գնում այդ Ծիրանը տանում մեր տուն։ Եվ ամեն անգամ ասում ենք, դե գիտեք, լավագույն այսպես խմբականակները տարվում են Ռուսաստան։ Խոշոր Ծիրանը եւ այլն լավագույնը տարվում է այնտեղ։ Հիմա մեր քաղաքացին կարող է մտածել այսպես. եթե ինչ-որ մի պահի փակվի այդ Ծիրանի արտահանումը, այդ Ծիրանը պետք է սպառվի երկրի ներսում։ Ինչ լավ է կասի մեր քաղաքացին։ Ինչ լավ է այդ լավ Ծիրանը, որպեսզի չփչանա եւ այլն գնեն էլ քիչնեն, մենք էժան Ծիրան եւ լավ որակով Ծիրան կուտենք մեր տանը։ Ցավալիորեն այդքան էլ այդպես չի աշխատում, ընդհանուր առմամբ, հետո ոնց որ նայեք, քանի որ հենց նույն այդ խնամքը Ծիրանի ծառերի եւ այլն եւ ամբողջը ներդրում է պահանջում։ Նախ եւ առաջ ասենք նրանից, որ շատ տնտեսվարողներ պարզապես կհեռանան ոլորտից, այդ մեծ Ծիրանները, այսինքն դժվար է ասել իրենց ճակատագիրը ինչպիսին կլինի, եթե չկարողանանք իրեն վերաուղղել
ասենք, չգիտեմ, արաբական երկրներ չկարողանանք վերաուղղել նույն, չգիտեմ, այդպես Եվրամիություն եւ այլն, ինչը դժվար գործ է, ապա սպառումը Հայաստանի Հանրապետության ներսում նախ այդքան պահանջարկ չի լինելու սպառման, հետո շատ միամիտ էլի մի տարի այդպես ես այդպես եմ հասկանում 1 տարի այդպես կվաճառվի ներսում, հետո արդեն հաջորդ տարի այդ ծիրան արտադրողը այլևս չի զբաղվի այդ գործով։ Ինքը պարզապես այդ ձեռնտու չի լինի, էլի ըստ իմ գնահատման, եթե իրավիճակը այսպեսին է մնում։ Հա, իդեպ, մեկ էլ մի բան ասեմ, ուրեմն մեր արտահանման ուղղությունները, ես այսպես մեր տվյալներով, օրինակ 21 թվականին ԵԱՏՄ երկրները արտահանվել է $883 միլիոն ապրանքներ, 2024 թվականին արդեն 3.3 միլիարդ, 3.4 միլիարդ գրեթե, արդեն նախորդ տարի 2025-ին մի քիչ պակասել է 3.2 միլիարդ, ու շատ հետաքրքիր է, որ օրինակ Էմիրատներ արտահանվել է 5.2 միլիարդ դոլարի ապրանքներ։ Մենք խոսում ենք, չեն թանկարժեք քարերի ու բանի մասին։ Ես ուզում եմ ասել, որ այս արտահանողները, այս ովքեր որ այդ գործի մեջ զբաղված են, իրենք ամենևին էլ այնպես չէ, որ կապ չունեն իշխանավորների հետ։ Հետո մի կարևոր գործոն էլ իրենք այնպես չի, որ արտադրող են, իրենք չէ, իրենք վերարտահանում են։ Այո, ենթադրենք Հյուսիսից Ռուսաստանից բերում են ոսկին, տանում են։ Այո, ու հենց խնդիրը այդտեղ է գալիս, որ այս մարդիկ լավ հասկանալով թե ուր են իրենք պետություն տանում, ես հավատացած որ իրենք գիտեին ուր են տանում, իրենք միևնույնն է, ագահաբար, ոնց որ մեզ նստեցրել են այս ասեղին, ու այս պահի դրությամբ ես տեսնում եմ մի շատ մտահոգիչ տենդենց, որ մեզ փորձում են ասել, գիտեք, ինչ կա, այս են զրկանքներն են, որ մենք պետք է տանենք հանուն ինքնիշխանության։ Հիմա նայեք, օրինակ, եթե 90-ականներին այո մենք տարել ենք զրկանքներ հանուն ինքնիշխանության ու պատվով մեր ազգը դուրս եկել այդ ամենի տակից, բայց այսօրվա դրությամբ ես պնդում եմ, որ սա զրկանքներ են ոչ թե հանուն ինքնիշխանության, սա զրկանքներ են հանուն Նիկոլ Փաշինյանի այդ աթոռի վրա մնալու։ Սա այդ զրկանքներն են, սա ինքնիշխանության համար զրկանք չի, որովհետև ես չեմ տեսնում այդ կետը, որի համար մենք պարտավոր ենք, օրինակի համար, եթե Արցախը լիներ, մեծ հաճույքը, թե Արցախը լինել, તો 10 տարի էլ պետք լիներ զրկանքների մեջով անցնեինք, սոված մնայինք, ծարավ մնայինք, բայց այս պահի դրությամբ այդ զրկանքները կապված են միայն Նիկոլ Փաշինյանի հետ, այդ զրկանքները կապված են Նիկոլ Փաշինյանի դեպի Թուրքիա ու դեպի Ադրբեջան իր վեկտորը փոխելու հետ, որովհետև ես պնդում եմ, որ նայեք Եվրամիությունը, եվրոպական երկրների արևմուտքը մեզ ընկեր պետություններ, նրանք մեր գործընկերներն են լավ։ Այս պայմանությամբ Նիկոլ Փաշինյանը պարզապես օգտագործում է իրենց անունը մեզ դեպի Թուրքիա, դեպի Ադրբեջան տանելու համար։ Ես դա պնդում եմ ամենայն պատասխանատվությամբ, որովհետև մեր հայրենակիցները կարող են օրինակի համար բացասաբար տրամադրվել արևմուտքի նկատմամբ, չգիտեմ, շատ հաճախ կարող են Հնդկաստանի ոչ մեկի նկատմամբ պետք չէ բացասական տրամադրվել ամենպետությունի շահն ունի, բայց այս պայմանությամբ էլ Նիկոլ Փաշինյանը մեզ տանում է դեպի արևմուտք այնքանով, որքանով Թուրքիան գտնվում է արևմուտքում։ Այս ամենը դրա մասին է, այսինքն եթե մենք դիվերսիֆիկացիա դեպի գնանք, էլի ասենք շատ լավ, մենք մեր ինքնիշխանության համար զրկանք ենք կրում, մի քիչ էլ, չգիտեմ, մեր տնտեսությունն է տուժում, բայց մենք գոտիներս ձգած գնանք, մինչև դիվերսիֆիկացվի ամեն բան նորմալանա հարաբերությունները Ռուսաստանի, բայց այս պահին են գործընթացը, որ տեղի է ունենում, դա ռուսական կախվածության տեղափոխումն է դեպի թուրքական դաշտ։ Սամվել, մի կարևոր օրինակի մասին էլ խոսենք, դուք Մոլդովայի օրինակը բազմիցս բերեցիք, բայց մեր հարևան պետությունը այս ճանապարհով, այս կյանքով կարծես թե ապրել է մի բան, նույնիսկ տարիներ շարունակ հետագայում ինչ որ փոխել է եւ այլն։ Հիմա Վրաստանը տեսանք ինչպես գնաց դեպի Եվրոպա այդ ուղղությամբ։ Սաակաշվիլի ժամանակահատվածում եւ սրեց հարաբերությունները Ռուսաստանի հետ։ Պատերազմ նույնիսկ տեղի ունեցավ։ Մենք Ռուսաստանը ինչպես այսպես ազդեց վրացական տնտեսության վրա։ Վրացական անձնագիր ունեցողներին եւ կացության այսպես պաշտոնական հնարավորություններ չունեցող Ռուսաստանում իսկ դրանք 100,000-ավոր քաղաքացիներ էին։ Պարզապես արտագաղթեցին եւ արտաքսվեցին Ռուսաստանից հետ Վրաստան։ Վրացական ամբողջ ապրանքը, ինչպես եւ մեր հիմա, դա գինին կլինի, գյուղմթերքը կլիներ, վաճառվում էր Ռուսաստանում։ Բայց կտրվեց դա, հետո վրացիները կարծես ամբողջապես չէ, բայց ինչ որ մի չափի տեսան, որ իրենց գինին իրենք չեն կարողանում այսպես մտնել իրենց գինով, իսկ իրենք ավելի մեծ քանակությամբ գին են արտադրում, քան Հայաստանը, գինով մտնել եվրոպական շուկա։ Խնդիր էր, գյուղմթերքը չէր վաճառվում։ Ես նույնիսկ մի գյուղացու հետ այնտեղ արձակուրդի ժամանակ զրուցում էի, ասում էր նայի այս
բանի կուկուրուզի արտերը տեսնում ես, ես սա պետք է արտահանեմ, պետք է վաճառեմ դեպի Ռուսաստան, Եվրոպա չեմ տանելու, պետք չի իրենց մեր կուկուրուզը։ Հիմա ես չեմ կարողանում արտահանել։ Խնդիրը դրանում է, ես պետք է պարզապես դա վերացնեմ եւ աղքատության մեջ ապրեմ։ Այդ մարդներ ինձ ասում։ Հիմա այդ վրացական օրինակը դուք դիտարկեք նաև ինչպես Վրաստանը փոքրինչ այդ խնդիրը լուծեց։ Նայեք, իրականության մեջ ես վրացական թվերը չեմ ստուգել, պարզապես շատ շուտ նայել էի բան կանեմ, բայց Վրաստանը ունի որոշակի նիշա եվրոպական շուկայում ու Վրաստանը այս պահին խլում է հայկական նիշան ռուսական շուկայում։ Հենց նույնս կոնյակի հետ կապված խնդիրը շատ վաղուց է սկսելու նույն Վրաստանը օգտվում է իրավիճակից են պայն երբ որ մենք կորցնում ենք ռուսական շուկան օրինակի համար պատմականորեն դե հայկական կոնյակը ռուսական շուկայում եղել է հարգի մթերք հարգի խմիչք է եղել այս պայի դրությամբ ու կարելի ասել վրացական գինին է եղել ու հայկական կոնյակը այս պայի դրությամբ Վրաստանը որը ակնհայտորեն շատ ավելի որակյալ արտադրանք է տալիս ինքը նաև ռուսական շուկաներն են վերցնում ու այս ամենի պայմաններում Հայաստանը պարզապես իր նիշան կարող է կորցնել Ռուսաստանում չստանալով նիշա որևէ այլ շուկայում, որովհետև եթե միամտորեն շատերը կարծում են, որ Թուրքիայում մենք նիշա ենք վերցնելու, նրանք չարչար սխալվում են։ Թուրքը չի առնելու հայկական ապրանք, պարզապես չի առնելու, այդտեղ կան մշակութային խնդիրներ, կրոնական խնդիրներ, ընդհանուր առմամբ նրա խնդիրը, որ մենք հայ ենք ու սա հայկական արտադրանք է էլի ոնց որ ցավալիորեն Հայաստանում շատ մեծ քանակությամբ թուրքական ապրանք է իրանցվում շատ ցավալիորեն ու այս վերջերս է ադրբեջանական բենզինը իրացվել բայց թուրքերը պետք է ասեմ որ շատ ավելի արժանապատիվ ազգ են պետք է ընդունենք որ իրենք արժանապատիվ ազգ են իրենք հայկականը չեն առնի ինչպես մենք թուրքականն ենք առնում ես մի քանի բան էլ ասեմ ես պետք է մենք նաև խոսենք այն օտարերկրյա ներդրումների մասին ու պետք է նշեմ, որ օրինակ այս պահին 20.7% ընդհանուր ներդրումների պաշարի մեր կառուցվածքում ներդրումային օտարերկրյա ներդրումների 28% օրինակ դա միայն Ռուսաստանն է Այսինքն դա ահագին կտոր է իրենից մի քիչ փոքր է Եմենը, որ էլի բավականին մեծ ունի 26.4% ու դա շատ լավ է, որ այս գոնե այս ոլորտում էլի դիվերսիֆիկացված է։ Բայց մենք եթե նայենք արդեն մյուս գրաֆիկին մենք կտեսնենք, որ 2024 թվականին արդեն արտահոսք է տեղի ունեցել այդ ներդրումների ռուսական դրա արդյունքում է իրենք պակաս, որտեղ օրինակ 2014 թվականին դեռ 38.3%-ն էր կազմում ռուսական Այդ տարիների ընթացքում հիմնականում պակասել է վերջին երկաթուղիները Այո, հիմնականում պակասել է, ուրեմն այդ արտահոսքը եղել է հանքարդյունաբերության ոլորտից։ Իրականության մեջ ունենք էներգետիկայի ոլորտում, անշարժ գույքի ոլորտում, հեռահաղորդակցության ոլորտում, այսպես ներդրումներ ունենք ու նաև այդ մետաղների արտադրության ոլորտում ներդրումներ ունենք, որոնք կարող են կրկին արտահոսել։ Էլի սա էլ է խնդիր, այսինքն մենք պետք է մտածենք որտեղից ենք բերելու, եթե իրենք արտահոսելու են։ Ու Այս ամեն ինչի համատեքստում ես ուզում եմ մի բան նշել, քանի որ գիտեք, այսօրվա իշխանությունները սիրում են, չէ, մանիպուլացնել, հիմա կգանք ասեն, գիտեք, ինչ կա, ինքը բան է անում, ռսաստրուկ են դրա համար բան անում, պարզապես մի բան արձանագրենք, որ վերջին տարիների ընթացքում 2022 թվականից սկսած, արդեն որորդ անգամ եմ նշում, Նիկոլ Փաշինյանը այլ բան չի արել, քան խորացրել է մեր կախվածությունը տնտեսական Ռուսաստանից, մեզ հասցրել է մի այնպիսի կրիտիկական կետի, որ Ռուսաստանի հետ տնտեսական կապերի խզումից մեր տնտեսությունը կարող է շատ մեծ ճգնաժամի, խորը ճգնաժամի մեջ հայտնվել։ Ես չէի ուզի այնքան վատատեսական սցենարներ ասել, որ կոլապսի կենթարկվի տնտեսությունը, չեմ ուզում այսքան շատ վատատեսական սցենարով գնալ, բայց այն, որ մեր հնան խիստ կրճատվելու է, առնվազն երևի 15-20%-ով կրճատվելու է դա արդեն ցավալի պարզ լեզվով ասած մեր քաղաքացին ցանկանում է հասկանալ եթե հետաքրքրում է իհարկե այդ թեման ցանկանում է հասկանալ եթե Ռուսաստանից եւ ԵԱՏՄ-ից մենք երեսը թեքեցինք եւ դուրս եկանք այդ կապվածությունից ապա ցուրտ ու մութ տարիները 90-ականների կվերադառնան սա է ցանկանում Չէ որ մենք մեզ նաև նույնիսկ պաշտոնատար հայ պաշտոնատարները ներկայիս գործող իշխանությունները կրկնում են նաև հայտնի ամերիկացի մի պաշտոնյայի խոսքը եւ եվրոպացիների որ Հայաստանը կարող է մի քանի տարի ցուրտ ձմեռներ այսպես ասած յոլա տանել հանուն ինքնիշխանությանի հիմա մեր քաղաքացին ցանկանում է հասկանալ դարձյալ վերադառնալու են այդ ցուրտ ու մութ տարիները Տեսեք, ես նման
համարձակ հայտարարություն չեմ ուզում անել, բայց ես ուզում եմ ցույց տալ, թե ինչը տեղի ունենում այդ նարատիվների դաշտում։ Ես այս վերջերս նայում էի, դες լեկ չէ, որ բլոգերներ կան, որ այսպես ապաքաղաքական ճակերտավոր, որ ստանձնել են օրվա իշխանության քարոզիչի դերը։ Այդ քարոզիչներից մեկը, այս վերջերս դա իմ ականջը շատ այսպես սուր խփեց ականջից, երբ որ ասեց մենք պատրաստ ենք ցուրտ ու մոտ տարիներով նորից անցնել հանուն ինքնիշխանության, այդ իրենք են ասում, ու դա հստակ մեսիջ է, ու մենք շատ շուտով կսկսենք ավելի ու ավելի հաճախ լսել այդ մեսիջները նույն Նիկոլ Փաշինյանից, քանի որ նայեք, քանի նախընտրական շրջան Նիկոլ Փաշինյանին պետք է ամեն կերպ ցույց տալ, որ որևէ մեկի հետ խնդիր գոյություն չունի։ Բոլորի հետ ամեն ինչ լավ է, Եվրոպայի հետ ենք լավ, տեսեք այդքան եկան գագաթնաժողովին, Ռուսաստանի հետ լավ ենք ու փորձում ենք ամեն կերպ խուսափել, չէ, Վլադիմիր Պուտինի ուղղված այդ հարցերից, պնդումներից եւ այլն եւ այլն։ Բայց ընտրություններից հետո նայեք, եթե իրենք վերարտադրվեցին, արդեն խնդիրը որն է, իրենք արդեն կսկսեն ոչ թե խնդրել, ոչ թե խուսափել, այլ մոնատ գալ կրկին մեր վրա, կասեն դիմացեք, ինքնիշխանության համար է, ձգեք, պետություն պահելը դժվար է, ու ես ուզում եմ ասել, եթե հանկարծ ու աստված չանի նման իրավիճակ գա, մենք պետք է լավ հասկանանք, որ դա լինելու է պայքար ոչ թե հանուն ինքնիշխանության, այլ պայքար հանուն նրա, որ Նիկոլ Փաշինյանը հնարավորինս երկար մնա այդ աթոռին նստած։ Իդեպ հյուսիսից, դե քանի որ Ռուսաստանի պաշտոնյաները մեծ կրեմլյան այդպես շրջանակները փորձագետների բավական խիստ են արտահայտվում հիմա այն ինչ որ տեղի ունեն, մենք իրենցից ենք լսում։ Այստեղ Հայաստանում դուք նշեցիք, որ Հայաստանի գործող իշխանությունը Նիկոլ Փաշինյանը եւ ՔՊ-ն այդպես հիմա կարծես թե այս նախընտրական շրջանում փոքրինչ չեն խոսում։ Բայց օրինակ, դե իրենց խոսքը մեջ բերեմ միայն Ռուսաստանի նախագահի խոսքը ասված մայիսի 9-ին, երբ որ Նիկոլ Փաշինյանը չմեկնեց դե զորահանդեսին այնտեղ, Վլադիմիր Պուտինը նշել է, մի տող եմ անտայից մեջբերում, մենք հարգում ենք մեր գործընկերների ընտրությունը, բայց տնտեսական նպատակահարմարությունը երբեմն ավելի ուժեղ է լինում, քան քաղաքական լոզունգները։ Ինչ հասկանալ այս խոսքից։ Կարծում եմ ամեն ինչ ոչ երկիմաստ է, շատ այսպես ասենք, շատ հստակ է խոսում Վլադիմիր Պուտինը նկատի ունի, որ դեռևս այն առաջին հանդիպման ժամանակ, որ Նիկոլ Փաշինյանը հանդիպեցին, իրենք երկար զրույց չունեցան ու հանրային, դա Պուտինի բնորոշ չէ, որովհետև Պուտինը իր մեսիջները հղում էր հայ հանրությանը, հենց կոնկրետ հանրությանը, ներկայացնելով թե ինչ կարող է լինել Հայաստանի Հանրապետությունը, հենց կհիշեք, որ ինքը նաև գյուղատնտեսական ապրանքների մասին խոսեց, ծաղիկների արտահանման եւ այլն, գազի գնի մասին խոսեց, իսկ այն կետերը, որոնք մեզ սպասվում են, այսինքն անակնկալներ ինքը հստակ ակնարկեց, որ անակնկալներ չեն լինելու։ Հիմա այս իրավիճակում, երբ որ Նիկոլ Փաշինյանին հարցը տալիս կոնկրետ Վլադիմիր Պուտինն ասում է, որ եթե դուք որոշել եք դեպի ԵՄ ուղղվել, ապա ոնց որ մեզ տեղյակ պահեք, Նիկոլ Փաշինյանը ասում է մենք այնքան ժամանակ կձգենք, քանի դեռ մենք կարող ենք ընտրությունը չկատարել, բայց հստակ է, որ այդ ընտրություն են պահանջում մեզանից։ Կոնկրետ Նիկոլ Փաշինյանից են պահանջում, մենք էլ կրակն ենք ընկել Նիկոլ Փաշինյանի ձեռքը, մեզանից էլ են պահանջում։ Հիմա հարցը այստեղ նրանում է, որ ինչու եմ ես խնդիրը տեսնում, որ Նիկոլ Փաշինյանը մեզ դեպի Եվրամիություն չի տանում։ Չտանելով մեզ Եվրամիություն, ես նաև այս բաներով էլ հենց արտահանման այդ տենդենսներով մենք կարող ենք տեսնել, որ վերջին տարիներին Եվրամիություն դեպի արտահանումը այնպես չէ որ աճել է, ներմուծումն է մի փոքր աճել, արտահանումը շատ չնչին չափով է աճել։ Հիմա Նիկոլ Փաշինյանը մեզ չտանելով Եվրամիություն, մեզ դուրս է հանում այն ստրուկտուրայից, որ արդեն գոյություն ունի ու մի կերպ ողջ է պահում մեր համակարգը տնտեսական։ Հիմա հասկանում եք, իրենք էլ են լավ հասկանում ու ես համոզմունք ունեմ, որ ռուսական իշխանություններն էլ են դա լավ հասկանում, որ Նիկոլ Փաշինյանը մեզ Եվրամիություն չի տանում, սա ընդհանրապես ձև է հանրությանը, ով շատ է ցանկանում եվրոպականացում, շատ է ցանկանում այդ եվրոպական ստանդարտներով ապրել, տեսնելով այնտեղի բարեկեցությունը, կենսամակարդակը։ Նիկոլ Փաշինյանը պարզապես մանիպուլյացում է հերթական անգամ։ Այդ պարագայում ներեցեք Սամվել, եթե ռուսական կողմը հասկանում է, որ սա պարզապես հռետորաբանություն է, ոչ ավելին գետնի վրա, ինչպես դուք եք նշում, ապա ռուսական կողմը ինչու է մեզ հետ այդպես խիստ խոսում հիմա։ Ես կարծում եմ, որ ռուսական կողմը հասկանում է, որ այստեղ այդ եվրոպականացման անվան տակ պարզապես ոնց որ Հայաստանի Հանրապետությունը վերածվում է մեծ գերտերությունների պլացդարմի ընդդեմ Ռուսաստանի։ Պարզապես այսքան է, այսինքն կարող են Եվրամիության մասին լոզունգներ
կարդալ, կարող են շատ բաներ ասել, նայել նույնիսկ դառնալ բան հավակնորդ հետ դառնալու անդամ, բայց խնդիրը նրանում է, որ այդ շատ հեռու ճանապարհ է ու ես կարծում եմ անիրատեսական գոնե թե պատմական ժամանակաշրջանում անիրատեսական։ Հիմա դա հասկանալով Ռուսաստանը լավ է հասկանում, որ Հայաստանը կարող է դառնալ Ռուսաստանի դեմ գործիք։ Այս պայմաններում Ռուսաստանը ունի իր կենսական շահերը այս տարածաշրջանում ու ինքը միշտ դիտարկել է որպես իր ազդեցության գոտի Հայաստանը։ Հիմա այս պայմաններում, երբ որ ինքը մտածում է իր ազդեցության գոտի են ներս խուժել իրեն թշնամական ուժերը ու փորձում են իր դեմ հարթակ դարձնել Հայաստանը, իհարկե իրեն դուր չի գալիս։ Այս պայմաններում մենք պետք է պարզապես մեր իշխանությունները խոհեմ գտնվեին ու դիվերսիֆիկացված քաղաքականություն վարեին, չսրեին հարաբերությունները որևէ կողմի հետ, քանի որ ներկա պահի դրությամբ, որ մեր շուրջ բոլորը պատերազմներ են տեղի ունենում, մեզ համար լավագույն տարբերակը շատ լուր մնալը սпасելն էր մինչև կխաղաղվեն ժամանակները։ Իրանում կխաղաղվեր, Ռուսաստանում կխաղաղվեր, Եվրամիությունում եւ բոլոր այդ կետերում կխաղաղվեր ու մենք կարողանանք գոնե թե առանց կորուստների դուրս գալ։ Այս համատեքստում ոնց որ Փաշինյանը պարզապես արկածախնդրության է մեզ տանում, դնելով Ռուսաստանից ծայրահեղ կախվածության տակ, այս պահին նա փորձում է շոկային մեթոդներով փոխել կախվածության ուղղություն դեպի Թուրքիա, Ադրբեջան։ Եվ վերջին հարցը կարճ կարող ենք ամփոփում ենք արդեն ձեր խորհուրդը սովորական քաղաքացուն ինչպես պատրաստվել այն հնարավոր տնտեսական ցնցումներին, որոնց մասին դուք խոսեցիք։ Նայեք, ցավոք սրտի այդ պետության գործառույթից է գալիս գործառույթներից է յուրաքանչյուր քաղաքացի։ Ես ինչպես պատրաստվեմ այդ ցնցումներին։ Ոյ, տեսեք այնքան անկանխատեսելի անորոշ ժամանակներ են, որ այս պահի դրությամբ մարդուն խորհուրդ տալը անշնորհակալ գործ է, այնպես որ ես չեմ անի, ես իմ համար կարող եմ այդ պատասխանատվությունը վերցնել, բայց ողջ հանրության համար ես պատասխանատվությունը այդ ծանր չեմ վերցնի խորհուրդներ տալու թե ինչ է պետք անել։ Այդ պատասխանատվությունը այս պայդրությամբ թող այն իշխանությունները օրվա վերցնեն, ովքեր որ մեծ հաճույքով պարգևավճարներ են հսկայական ստանում մեր վճարած հարկերից, իսկ ես որպես հասարակ հարկատու ցանկանում եմ ոնց որ իմ որոշումն է այդ անշնորհակալ գործի մեջ չմտնել, մարդկանց խորհուրդներ չտալ, թող պետությունը։ Ես հասկանում եմ ինչ եք ասում, այստեղ իհարկե դե հասկանում ենք ինչպես պատրաստվել, այսինքն յուրաքանչյուր քաղաքացին պետք է մտածի, եթե ԵԱՏՄ-ից հիմա շրջադարձ կատարենք, չգիտեմ դեպի ու որ կողմ էլ չենք հասկանում, Եվրամիության անունն է տրվում, բայց Եվրամիությունը կարծես մեզ չի սպասում, ինչ անեմ, գնամ, գիտեք, խանութից մեծ քանակությամբ հնդկաձավար, ալուր, ռուսական, Ռուսաստանից է դա բերվում եւ բավական էժան գներով, գնամ այդ էժան գներով ինչքան հնարավոր է, ինչքան իմ գրպանը թույլ է տալիս, գրպանի պարունակությունը այդ դրամը թույլ է տալիս, գնամ դա գնեմ, ինչ անեմ, գնամ դրամը հետագայում կարող է արժեզրկվել, գնամ դրամը, եթե ունեմ աշխատավարձ ստացա, գնամ այդ աշխատավարձը արագ դոլարի վերածեմ, արտաժույթի վերածեմ, որ հանկարծ եթե դրամը արժեզրկվի, դոլարի գինը բարձրանա, ես այդտեղ փող չկորցնեմ։ Ինչ անեմ, այսինքն դե գազը պարզա չեմ կարող պայստավորել, շատ եթե մեքենաս օգտագործում եմ հեղուկ գազ վառելիքը կամ այդ գազ վառելիքը, ինչ անեմ, գնամ ամբողջ բակը լցնեմ դրանով կամ ինչ անեմ։ Ես էլ եմ կրկնում այս պահին ինձ համար որպես անհատ քաղաքացի ես իշխանավորության պարտավորություններ չունեմ։ Իհարկե ունեմ ես իմ հանրության նկատմամբ պարտավորություններ, բայց ինչպես ասացի, թող օրվա իշխանությունները ոնց եփել են այս ճաշը, թող իրենք էլ արդեն խորհուրդներ տան թե ինչպես անել, որովհետև երկար ժամանակ ձևացնելը թե ամեն ինչ նորմալ է, ոչինչ չի կատարվում, իրենց մոտ չի ստացվել, որովհետև անխուսափելիորեն վրա է հասնելու պահը, երբ որ մենք բոլորս գիտակցելու ենք, որ ամեն բան նորմալ չէ։ Ու արդեն իսկ ոնց որ երևի Վայլբերիզից պատվեր ունեցողները հասկանում են, որ ամեն բան նորմալ չէ, պատվերները օրինակ ուշանում են արդեն։ Շնորհակալ եմ Սամվել հետաքրքիր զրույցի համար։ Մեր հետևորդին իհարկե հիշեցնեմ, որ իմ հյուրն էր տնտեսագետ, տնտեսագիտության մագիստրոս, տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի տվյալների վերլուծաբան Սամվել Աշոտյանը։ Ես Դավիթ Հաղաբեկյանն եմ, շարունակեք հետևել մեզ առայժմ։